«Ազգ կապույտ երկնքի» The Tales of the Blue Sky վավերագրական ֆիլմը պատմում է արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում երեխաների տեսածն ու ապրածը։ Բոլորս գիտենք ու նաև միջազգային հանրությունն է դա հաստատել, թուրք-ադրբեջանական տանդեմը ռազմական լուրջ հանցագործություններ էր իրականացնում արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում եւ մինչեւ այսօր դրանք չեն դադարում։ Այս ամենի ականատեսն ու լուր վկաները նաև ու հատկապես երեխաներն են, ովքեր ընտրության որևէ հնարավորություն երբևէ չեն ունեցել, չունեն առհասարակ։ Հենց այս երեխաներն են լուր տանում այն մեծ ողբերգությունը, որը ամբողջ կյանքի ընթացքում սպի է մնում նրանց սրտում։ Այսօր աշխարհում ավելի քան 450 միլիոն երեխա ապրում է պատերազմական գոտիներում։ Եվ Արցախի մանուկների շուրթերով մենք խոսում ենք աշխարհի հենց այդ 400 միլիոնից ավելի երեխաների մասին։ Ու երբ ամերիկյան Fox 11-ի եթերում տեսնում էի իմ ֆիլմի վերաբերյալ բավականին մանրամասն ծավալուն տեսանյութը, ոգևորությանս չափ չկար, որովհետև ես այդ ժամանակ էր, որ իսկապես գիտակցեցի, որ Արցախի երեխաների օգնությամբ մենք կարողանում ենք աշխարհի հետ խոսել այլ լեզվով, էկրանի, կինոյի լեզվով, ինչու որոշեցինք անունը դնել «Ազգ կապույտ երկնքի»։ Պատմությունները, որոնք նաև երեխաների շուրթերից հնչում են ֆիլմում, ոչ թեև ոչ միայն խաղաղության մասին են, այլ այն երազանքների, այն պատկերացումների, այն իրականության, որը կարող էր, բայց չկա խաղաղ երկնքի բացակայության պատճառով։ Ադրբեջանական կողմից արձագանքներ եղել են սոցիալական հարթակներում, բնականաբար դրանք շատ են ու երկար տարիներ է արդեն հետապնդումները շարունակվում են, որովհետև ես նաև համահայկական հարցերի լրատվական ծրագրերն եմ ղեկավարում եւ անընդհատ խոսում ենք շատ կարեւոր հայկական հարցերի շուրջ ու վերլուծություններ ենք ներկայացնում, հետեւաբար ադրբեջանական այդ հարցակումները սոցիալական հարթակներում միշտ կան։ Այն, որ ֆիլմի վերաբերյալ դեռ կլինեն ադրբեջանական կոպիտ վիրավորող վարկաբեկող հրապարակումներ, ես վստահ եմ ու մենք նաև դրան ենք պատրաստված։ Մինչև հիմա առանձնակի լուրջ հարձակումներ չեն եղել, չնայած անկախ ամեն ինչին պատրաստ ենք դրան եւս դիմակայելու։ Ինչ վերաբերվում է ֆիլմի հետագա աշխատանքների կազմակերպմանը, ուզում եմ շեշտել, որ աշխարհի տարբեր երկրների հայաշատ համայնքներից արդեն հրավերներ ունենք ու 2023 թվականը հավանաբար կլինի շրջագայությունների տարի, ֆիլմը տարբեր երկրներում պարտադիր պիտի ցուցադրվի, նաև մասնակցի միջազգային հեղինակավոր փառատոների, որովհետև սա բնականաբար կոմերցիոն աշխատանք չէ, սա մեր խնդրի մասին բարձրաձայնելու եւ այս կարեւորագույն համամարտկային խնդիրը բարձրաձայնելու միջոց է, ինչը պիտի անպայման օգտագործենք։ Ֆիլմի լեզուն շատ հասանելի է, ֆիլմը օտարազգի հանդիսատեսի հեռուստադիտողի վրա եւս բավականին լուրջ ազդեցություն է ունենում։ Մենք արդեն այդ առաջին դիտումից հետո արդեն այդ տեսակետները լսել ենք, բազմաթիվ դիտողներ, ովքեր ծանոթ չէին օրինակ արցախյան պատերազմին ու վերջին շրջանի իրադարձությունների զարգացմանը, մեծ ցավով սկսեցին հետաքրքրվել այս խնդրով ու հատկանշական է նաև, որ առանձին կրթական ծրագրերով է ֆիլմը ցուցադրվելու դպրոցներում երեխաների համար։ Ուզում ենք անպայման մեծ գեղեցիկ բարեգործական դիտում կազմակերպել Արցախում ու Արցախի մանուկներին ասել՝ մենք կանք, գոյություն ունենք, մենք ձեր կողքին ենք ու աշխարհը չի լքել ձեզ։ Սա շատ կարևոր է, որ երեխաները իմանան։